Wochschön. Wochschön. Ապրելի 16-նա, ժամը 2-ն, օթա եթերը զեկույցը անեմ ու գնամ գործերով, Արարատը տենում եք, մի թեթև, փագա, մի թեթև, բացա. Որը նենց պայցարը որա, բաց ինչա փագ է։ Հա, հեռուները մշուշապատ են, բայց լավ որա։ Կամի չլնի, լավ կլնի։ Ասեմ ես ինչքան ժամանակա, դենց թեթև ինչ-որ պարավի ուլեր է, գալի գնում, մի որ գալիս է, հետո կորումա, դե գնացի ժողովուրդ ջան, ես Նորքում գործ ունեմ, նենց որ այսօր մի հատ Նորքը տենանք, ինչը, ինչոցը, գնացի Անահիտ ջան։ Գնա Արմին ջան։ Ես էլ քաղաքը, հա, իմիջիայլոց հանրահավաքը շարունակվում է, որտև Թորնիկիս հետ էինք խոսում, դասի չի գնաց, է տրանսպորտ չի աշխատում բարեկամության վրա, Բաղրամյանի վրա, եթե առիթը լինի, այդ կողմերը լինեմ, այդ էլ ցույց կտամ։ Ես առաջի զանգվածնա մեր տան մոտերը։ Ես Ձախից առաջվա մանկապարտեզնա, հիմա պարսկական դպրոցը գիտեք, երեխեք ես մանկապարտեզն էին գալի։ Ուստեղից Նանսենի փողոցնա։ Ես Վիսոտկայի տակ էր մեր Ավաշնոյ խանութը, գյոզալ պամիտը որը, չեմ կարում մորանամ այդ պամիտը որը, գնացինք, մի կողմից լավա, որ սենց ծրտում ա, գյոզալ եղանակներ են, ես էլ ջուղայի փողոցը, դես տեղ շատ ենք եղել իրար հետ, ես աչից Միրգ բանջարեղեններ, ես տեղ անջատ եմ, ես հիվանդանոցնա, Սաֆարյան փողոց, եսա թեքվենք հիվանդանոցի մյուս կողմը։ Եթե ուղիղ գնայ շուկանը, իսկ մենք ծնց թեքվենք Գյուրջան փո, աստեղ լույսը լավ է չի, ես անջատեմ, աչից հիվանդանոցնա, ընդեղ հերվում աչի վրա Լազերնի ֆիզիկայի ինստիտուտնա առաջվա, հիմա էլ ինչ-որ որոշ չապով շնչում, մնացածնել երևի վարձակալության են տվել, այս ամոտեցանք, ուստեղից թեքվենք Նորք, Հայաստանը էլեկտրական ցանցեր ու գրացեր Պաբեդա, այստեղ մուտքնա Նորքի գերեզման։ Ես փողոցը կոչվում է Արմենակ Արմենակյանի, ու ես փողոցով անընդհատ պտի գնանք, ես է նայեք սլակի վրա գրածը Արմենակյան փողոց, ուղիղ, այստեղ էլ սլակա, որ պետքա թեքվել, Արմենակյան փողոցը սենց խուճուչ փողոցը, այս լույսը,
Ենա մի հատ էլ ասսալակ, մի հատ էլ թեքվենք, որ մնանք Արմենակյան փողոցի վրա. Ապսոս լույսը հաջող չի, բայց սենց հատված ցույց տամ, որ են գնում։ Ես փոստն է, ես շենքը, ու հիմա դուրս եկանք, ես այս փողոցը ճշտեմ։ Ես ասեցին 5 փողոցն է։ Լավ, ես մտածում էի Հովսեփյանն է, բայց չէ, Հովսեփյանը մի հատ ներքև է ոնց որ։ Ես 5 փողոցից աջ տեքվեցի, զարմանալի է, բայց ես փողոցն էլ Արմենակյան կոչվում։ Ու այդ դեպի ձախ հիմա որ գնանք Ձելևիշկենա, բայց մենք գնում ենք դեպի աջ։ Այսօր այս փողոցի վրա առանձնատները նոր կառուցած ահագին շատ են։ Կարծեմ Հովսեփյան փողոցը, կճշտեմ։ Ստեղ Էմիրատների դեսպանատուն պտի լինի մի տեղ։ Ես փողոցի անունը ո՞նց է։ Չգիտեք։ Տեղից չեք։ Ես անունը միշտ մոռանում եմ ես փողոցի։ Այս է դեսպանատունը, Էմիրատներին նա չէ, հա, Արաբ Էմիրատս, ինձ դրա կողքի տունն է պետք։ Ես փողոցի անունը գիտենք, փողոցի անունը, Հովսեփյան, հա, Հովսեփյան փողոց, պաստորեն չեմ հորանում, ճիշտ էլ հիշում եմ։ Ու գնանք հետ Հովսեփյան փողոցով։ Ինչ ձեռս հարմար չի, հայր։ Նույնիսկ էլ հանչելով։ Այսինքն առանձնատներ են մտերոցս։ Ես մեկը այդ Էմիրատների դեսպանատունը, դե վարձը կառուցել են, վարձով են տվել։ Էմիրատները ստեղ դուրսել սերտել։ Ես մյուս առանձնատունը։ Այստեղ հլը կսարքեն, այստեղ եկեղեցին այրևում նորքի Մարիամ Աստվածածինը, եթե չեմ սխալվում, հետևը Մայր Հայաստանն այրևում, հետևին ասում, ու սենց այստեղ առանձնատներ են էլի, ես կողմի վրա, ես էլ դե այդ Հովսեփյան փողոցն էր, որով ես եկա, ընդեղ մի տեղ Էմիրատների դեսպանատունն էր, ես կողմը սենց մեծ Փարիզ բա, երևի դեռ կկառուցեն ինչ-որ բան, ու ես Հովսեփյան փողոցով այսենց գնամ, Արմենակյան փողոցը կտրենք, ու են ուղությամբ գնանք։ Անցանք Արմենակյանը, ու սենց ես փողոցի վրա էլ են շատ առանձնատներ,
Հովսեփյան փողոց։ Ես մեկը վաճառվում եմ։ Նրիվ պատրաստի շենքեր։ Ես աստեղ էլ տարածք վաճառվում։ Այն նույնն ասեմ, աստեղ էլ վատտեղ չի երևի։ Էլի իհարկե մեքենա է պետք ունենալ։ Այստեղ ժամանակավոր վերացան առանձնատները, սա ըստ երևույթին ինչ-որ հիմնարկություն է, այս մեկը ձախի վրա, շինարարությունը, այս մի րոպե կանգնեցի, Են շինարարությունն է, իստեղ գրած է հյուրանոց Նայիրի, այդ սլակով եթե գնանք, ես երկու շենքը չեն Նայիրի հյուրանոցը, սրանք բնակելի շենքեր են, այս մեկն է հյուրանոց Նայիրին, ես համալիրը քաղաքից էլ է հրևում տարբեր տեղերից, Ինդեղ տենում եք շինարարություն է, էլի։ Գնացինք։ Նայեք գեղեցկության սրահները ինչտեղ են գտնում իրանց համար։ Ես ամերպես ստեղա առանձնատուն, լույսը հաջող չի, հա? Ու ծելևիշկանը, արարած սարնը հետևը, ստեղ սենց, են եթե չեմ սխալվում, Որդոպետիկն է, ընդեղ իս մենք սենց են գնում, դեպից է լևուշկը, իս մեկը բնակելի շենքը կարուցված, այս ցելեստուդյանը, ու ինչ ավելի հետաքրքիրը, Արարատը, Ես ամբողջը ծելեստուդյայի տարածքն է, աչից, ես է միատր ստեղ մուտք ունեն, հենա մեկը գրած է, նայեք, մեկ։ Ու սենց ինչնենք Դավիթ բեկ փողոց։ Ուն դեղից գնանք իմ նորք։ Նորքը մնացում է։ Իսենց գնում ենք արդեն նորքի զանգված, Դավիթ բեկ փողոցով։ Դավիթ բեկ փողոցի վրա։ Այս ենց տեսարանը, ապսոս էլի քամիը, այն դեղ երևանյան լիճն է երևան։ Ես ճանապարհը էլի Դավիթ բեկն է,
Դեպի գաջի գործարան ագնում։ Ես պետք է ենթադրել թողմախ գյուրնա։ Վարդվարի լիճակով, հավ ենց որ։ Սրանք նայեք, բազալտի հանքեր են ստեղ, բազալտ են հանում, հանայնց մեծ մասը տապանակարերի բանի համար, ոչ շինարարության երևի չեմ կարծում այդ քանակը լինի։ Են մեր ծանոթ սարը, ուստեղ է հետաքրքիր այս հանքերից վերև, ընդեղ մի հատ մեծ թաղամաս է գոյացել առանձնատներով ամբողջը, չեմ եղել ես այդեղ, մի օր երևի լավ կլինի, երկե գործ լինի, գնամ, այս ենս թաղամաս է նոր լրիվ, սենց հանդիսությունների սրա, ընդողնը հյուրանոցը, հեշումա բաքոս, ասինքը հեմելի էտ գործունենք, գնացինք ինստրումը, չէ, ենով անդեղից մեր վերանայում, ֆոկուս, մի արի սրան համուզի, որ ֆոկուս դեռնի։ Մի ռոպե, էս սաղ տարածքը փաստորեն երեզմանոցներ են, էլ նայեք ինչքան մեծը։ Լավ մեծը։ Այսօր մի հատ էլ Աբովյան պտի գնամ, դրա համար էլ չեմ նկարի ժողովրդինը, ճանապարհը, այսենց կգնամ Դավիթ բեկով, պարզվեց Աբովյան չի պետք մեզ, Բալահովիթ, ես հատիսնա, հատիս դեմ դիմաց, Երևանը պրծավ, գրվեց վերին պտղնի, ստեղ կային մի թեթև շնչում, հա, կոնգրետ հիմա մարդ չկա ներսում, շանսոն կլուպ, ես աստեղից տեկվենք Աբովյան, Են բուրգեր և այլն։ Պարավոն։ Ստեղ ներսնել եմ եղել նկարել եմ։ Ես սաղ տարածքը հետա։ Հեստորան հիրանած իրամ ինչ։ Ես աստեղել է հիրանաս ծուստալի, ես էլ չայկան կհիշեք երևի, այն մի թևը պագել են ինչ-որ կարույցներով, ստեղ կյանք պատարը,
Գարեջրի գործարանի մոտ է պետք, մոտավորապես։ Կոտայքս է գարեջրը։ Թեքվենք այսքով։ Ստեղ սենց հյուրանոցա, Լագաս հոտել։ Ես էլ Զեպելին, գերմանական ֆիրմայա, լավ ճանապարհին կասեմ, բայց լավ բան չիմացանք, դետ միլիցոներների մոտ պահակների։ Հա, իմացանք, որ մտնոլորդը խիստ շիկացել է քաղաքում, այսինքն են բաները, որ դուք պարզա այդ գիտեք, դուք ինձանից փաստորեն այս րոպեին ավելի քաջատ տեղյակ եք։ Դենամ, կարամ միատիչնեմ քաղաք։